Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Մեկնարկում ենք առաջինի երեկոյան տեղեկատվական վերլուծական թողարկումը, հետաքրքիր թեմաներ կան, որ միասին պետք է քննարկենք։ Եվ այսպես Հայաստան-Ադրբեջան սահմանին կոորդինատների ճշգրտման աշխատանքների շրջանակներում ապրիլի 29-ի դրությամբ տեղադրվել են 35 սահմանային սյուն։ Ըստ Հայաստանի կառավարության հաղորդագրության իրականացվել է նախատեսված աշխատանքների կեսից ավելին, երկու երկրների փորձագիտական խմբերի աշխատանքներն էլ շարունակվում են։ Նախորդային կառավարությունում տեղի են ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և պաշտոնատար Այլանձանց հանդիպումը Կիրանցի բնակիչների հետ։ Կառավարության փոխանցմամբ Կիրանցիները բարձրաձայնել են իրենց ուզող բոլոր հարցերը։ Վարչապետը հանգամանալից ներկայացրել է առկա գործընթացն ու շեշտել, որ բոլոր խնդիրներին կառավարությունում քաջածանոթ են։ Առաջարկվել է տեղում սկսել աշխատանքները ու համատեղ քննարկումների միջոցով բարձրացվող հարցերին տալ լուծումներ։ Մոտ 3 ժամ տևած քննարկումից հետո Իրանցիները վարչական շրջանի ղեկավարի հետ հեռացել են զայրացած։ Լրագրողների հետ նրանք գրեթե չեն շփվել, ասելով ամեն ինչ նույնն է մնում, նորություն չկա։ Հարցում անհարմարություններ մի ստեղծեք։ Ձեզ ասել եք, որ դիստանց չխոսեք։ Հարցածից կտա։ Ինձ ոչ մեկը ոչ մի բան չի ասել։ Լավ, բոլորը այսօր կանգնած պատմում են, թե ինչ են խոսելու ձեզ հետ։ Մեկ, երկու բան։ Եկեք, եկեք, դուք ուղղակի քայլի։ Ջուրջ ջան, դեպի մենք մի հասեք լրագրողների հետ, մի շփվեք, եթե ձևաբանում եք օֆիսանը։ Ես ասում եմ, դա շանտաժ է սանում։ Ես շանտաժ եմ, շանտաժ եմ։ Եկեք մի գոռացեք լրագրողների վրա։ Լրիվ նույնն է, ոչ մի բան չկա։ Թող եք գնա։ Ծանոթություն։ Ինչ կար ասեցինք։ Ինչ խոսեցինք։ Ինչ կա, չեմ կարող ասեմ, բայց ինչ կա նույնն է։ Չէ։ Ինչ կա նույնն է ասելով։ Կներեք, եթե խնդրում եմ ինքան Կիրանցում բողոքի ակցիաները համակարգող Տավուշի քաղաքացիական շարժումն է հայտարարություն տարածել, նշել, թե հանդիպումն անցել է ոչ հուսադրող մթնոլորտում։ Հայաստանի գործող կառավարությունը չունի քաղաքական հստակ ու այլընտրանքային ռազմավարություն, ապահովելու սեփական քաղաքացիների անվտանգությունը, պաշտպանելու նրանց կյանքի, գույքի և սեփականության իրավունքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն է այսօր իր TikTok-յան էջում արադարձել սահմանազատման գործընթացին, զրույցը նվիրել է իրավունք, իրավազորություն, ինքնիշխանություն, տարածքային ամբողջականություն թեմային։ Օրտապետության պայմաններում, այսինքն այն պայմաններում, երբ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ինքնիշխանության կարևորագույն ատրիբուտ է, որ ժողովուրդը, այսինքն քաղաքացիների ամբողջությունը ինքն է որոշում իր իրավունքների եւ պարտականությունների շրջանակ, այսինքն սա է ինքնիշխանությունը, որ ոչ թե ուրիշներն են որոշում, թե ժողովուրդը ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունի, այլ ժողովուրդը ինքն է որոշում։ Եվ սա, ինչպես ասացի, ինքնիշխանության կարևորագույն հիմք է, բայց շատ կարևոր է նաև, որպեսզի լինի պատկերացում, թե այդ իրավունքները եւ պարտականությունները ինչ տարածքի վրա են գործում։ Եվ սա ըստ էության կոչվում է իրավազորություն տարածքային ամբողջականության հետ համադրությամբ, որը ըստ էության պրակտիկ եւ կիրառելի է դարձնում իրավունքները եւ պարտականությունները։ Նկատի ունեմ, որ ինքնիշխանությունը, իրավունքը եւ պարտականությունը, նույնիսկ պետականությունը առանց տարածքի կոնկրետության լղոզվում են, դառնում են սակավ կիրառելի կամ ոչ կիրառելի կամ նույնիսկ անկենսունակ եւ սակավ կենսունակ։ Եվ ուրեմն իմ արձանագրումն է, որ իրավունքների, պարտականությունների կիրառելիությունը ուղիղ կապ ունի տարածքի կոնկրետության եւ տարածքային ամբողջականության հետ, եւ դրանով այդ հասկացությունները, պետականությունը, ինքնիշխանությունը եւ նույնիսկ մեզնից յուրաքանչյուրի իրավունքներն ու պարտականությունները դառնում են էականորեն կիրառելի, կենսունակ եւ մրցունակ։ Ես ուզում եմ մի կոնկրետ օրինակով ցույց տալ, թե ինչպես է դա արտահայտվում։
Փաշինյանը իր խոսքը պատկերավոր նկարագրելու համար ջուր է օգտագործել, առաջարկել է պատկերացնել, թե ինչ տեղի կունենա, եթե իրավունքներն ու պարտականությունները պարփակված չլինեն ձևի մեջ։ Եվ եկեք պատկերացնենք մի ուրիշ օրինակ, երբ իրավունքները եւ պարտականությունները պարփակված չեն կոնկրետ տարածքով, ինչ կտեղի կունենա այդ իրավունքների եւ պարտականությունների հետ, այդ իրավունքներն ու պարտականությունները լղոզվում են, դառնում են անկենսունակ, ոչ նյութական, ակնհայտորեն պրոբլեմներ են ստեղծում եւ անհարմարավետության զգացում մեզ համար եւ դառնում են կենսական կարիքների համար ոչ կիրառելի եւ ինչպես տեսնում եք, աննյութականանում են։ Այն, ինչ մենք այսօր անում ենք, նաև Տավուշի մարզում, նաև սահմանազատման եւ սահմանագծման գործընթացում, նաև ընդհանրապես խաղաղության օրակարգում հենց այս նպատակը ունի, որպեսզի կոնկրետ տարածքային ամբողջականության, իրավազորության շրջանակներում ստեղծենք եւ ամրացնենք ինքնիշխանություն։ Ազգային ժողովը ձայների 27 կողմ 51 դեմ հարաբերակցությամբ մերժել է ընդդիմության ներկայացրած Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանագծման վերաբերյալ հայտարարության նախագիծը նստաշրջանի օրակարգ ընդգրկելու հարցը։ Նախագիծը խորհրդանում ներկայացրել է Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը, հայտարարելով, թե ընդդիմությունը կողմ է, որ լինի սահմանազատում, սակայն ըստ նրանց դրա հիմքը պետք է լինի 93 թվականից փաստացի գործող սահմանները։ Որպեսզի դա կանխենք, մենք փորձ արեցինք ազգային ժողովը, որպեսզի ազգային ժողովը ընդունի հայտարարություն, որպեսզի այդ հայտարարությունով կանոնակարգենք այն գործընթացը, որ այսօրվա իշխանությունները ոգևորության պայն կոչում են սահմանազատում։ Այն է, հասկանանք, ինչ հիմքով է տեղի ունենում սահմանազատումը։ Եվ առաջարկեցինք իրավական բազա, առաջնորդվել իրավական փաստաթղթերով, առաջնորդվել լավագույն փորձով եւ վերջի վերջո անել այն, ինչ որ կառավարությունը խոստացավ, բայց հերթական անգամ դրժեց իր խոստումը։ Մասնարարապես մեջբերում եմ մեր Գրիգորյանի խոսքերը։ Մենք առաջի փուլում քննարկեցինք եւ հասացինք աշխատակարգը, այս փուլում քննարկում ենք համատեղ գործնական կառնակարգը, որը շատ ավելի մեթոդական նկարագրություն է պահանակելու, եւ սա ավարտենք երկու երկրներն էլ տվյալ հաստատքի նախագիծը կդնեն ներպետական շրջանառության մեջ որպես օրենքի նախագիծ։ Կառավարությունը փող վարչապետի մակարդակով դրժեց իր խոստումը, որևէ օրենքի նախագիծ այստեղ չի ներկայացվել, որով կկառնակարգվի այս գործընթացը։ Փորձեցինք այդ բացը լրացնել, եւ ինչ, որևէ բան չի կատարվում։ Այսօր կառավարությունը մի բան էլ առաջ է գնացել։ Սահմանազատումից բացի, սահմանազատումից անդին իրականացնում է նաեւ սահմանագծում։ Սահմանները ինչ որ մի կերպ անհասկանալի բազայի վրա, իրավապայմանագրային բազայի վրա գծվում են։ Հայաստանի իշխանությունը բազմիցս նշել է, որ սահմանազատումը եւ սահմանագծումը իրականացվում է Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, խորհրդային միության փլուզման պահին առկա վարչական սահմանների հիման վրա։ Ադրբեջանը ամիսներ շարունակ մանևրելուց հետո միայն նախագահ Ալիևի բերանով վերջերս հաստատեց իր հավատարմությունը Ալմաաթայի հռչակագրին։ Նախագծի հարակի զեկուցող քաղաքացիական պայմանագրից Մարիա Կարապետյանը հայտարարել է, Հայաստանի տարածքից ոչ մի միլիմետր ոչ զիջվում է, ոչ էլ փոխանակվում։ Հայաստանի Հանրապետության տարածքից ոչ մի միլիմետր չի զիջվում ոչ մեկի։ Այս պահին ընթացող սահմանազատման եւ սահմանագծման գործընթացները ոչ այլ ինչ են, քան Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի վերարտադրության գործընթացներ, գործող գոյություն ունեցող Հայաստանի պետական սահմանի վերարտադրության գործընթաց։ Այդ սահմանի վրա կարելի է սյուն տեղադրել։ Հայաստանի Հանրապետության տարածքից կրկնեմ, ոչ մի միլիմետր ոչ զիջվում է եւ ոչ էլ նույնիսկ փոխանակվում։ Հարգելի գործընկերներ, Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովը քննարկել է
դաշնակցության և կայսրության համատեղ հայտարության նախագիծը և մերժել այն, քանի որ Հայաստանի Հանրապետությունը 29,743 քառակուսի կիլոմետր է, և դաշնակցության անկեղծ ցանկությունը ունենալ ավելի մեծ Հայաստան, ցավոք օգտագործվում է կայսրության կողմից հանգեցնելու ավելի փոքր Հայաստանի կամ առ հասարակ Հայաստանի պետականության վերացման։ Հայտարության նախագիծը առաջարկում է, որ Հայաստանը որպես Ադրբեջանի հետ սահմանազատման և սահմանագծման գործընթաց հիմք առաջարկի 1993 թվականի սեպտեմբերի դրությամբ շփման գիծը, այն հիմնավորմամբ, որ այդ ժամանակ է Ադրբեջանը վավերացրել անկախ պետությունների համագործակցության կանոնադրությունը։ Ըստ էության, սա առաջարկ է հրաժարվել Հայաստանի Հանրապետության պետական սահմանից և վերադառնալ ռազմական գործողությունների տրամաբանության։ Սա բացարձակապես անընդունելի է և պարունակում է իր մեջ Հայաստանի Հանրապետության համար իրավական, քաղաքական, դիվանագիտական և ռազմական ռիսկեր։ Իշխող ուժի պատգամավորը հայտարել է, թե ավելի մեծ Հայաստանի Հանրապետություն ունենալու հոյդայի ցանկությունն օգտագործվում է կայսրության կողմից ավելի փոքր Հայաստան ունենալու կամ Հայաստանի Հանրապետության գոյությունի սպառ դադարեցնելու համար։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հայտարել է, թե ամիսներ շարունակ Ադրբեջանը փորձում էր հետ քայլ անել Ալմաաթայի հռչակագրի հիման վրա միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու և դրա հիմքով դելիմիտացիա ու դեմարկացիա իրականացնելու վերաբերյալ պայմանավորվածություն։ Խնդիրը հետևյալն է, հարգելի գործընկերներ, դուք ըստ էության ձեր արգումենտացիան հետևյալն է, որ պետք է դելիմիտացիայի դեմարկացիա հիմք հանդիսանա շփման գիծը։ Շփման գծերը ձևավորվում են ռազմական ուժի ճանապարհով, որովհետև ուրիշ ձև չկա, շփման գիծը ի՞նչ է, երկու կողմից բանակները, ով ինչքան ուժ ունի գալիս է առաջ, ինչ որ միտեղ կանգնում են, օրինակ, չգիտեմ, հրադադար են կնքում կամ չեն էլ կնքում, սենց ով որտեղ կարում է կանգնում է։ Հիմա եկեք տրամաբանական շղթա կառուցենք, ով ունի ըստ մեզ ագրեսիվ նպատակներ, Հայաստանի Հանրապետությունը թե Ադրբեջանը։ Թույլ տվեք պնդել, որ երևի թե ընդդիմության և մեծամասնության մեջ կոնսենսուս կա, որ Հայաստանը ագրեսիվ նպատակներ չունի, Ադրբեջանն էլ ունի։ Հետևաբար, որ կողմին է ձեռնտու շփման գիծը, այսինքն ուժի իրավունքով, ուժի իրավունք չի լինում, ուժով ձևավորվող շփման գիծը որպես վերցնել դելիմիտացիայի հիմք, ընդ որում ի տարբերություն սահմանի, որը իրավաբանական հասկացություն է, շփման գիծը առաձգական բան է, որովհետև շփման գիծը, եթե ձեզ թվում է, որ հավանականությունը ավելի մեծ է, որ շփման գիծը մենք տանելու առաջ, ցավոք իրականությունն էնա, որ դա լրիվ հակառակն է, հետևաբար համ գալիս եք փորձում եք քանդել Ալմատի տրամաբանությունը, համ ուզում եք ասեք սահմանը չպտի, այսինքն իրավաբանորեն հիմնավորված սահմանը չպտի լինի հիմքը դելիմիտացիայի, այլ շփման գիծը, համ ասում եք ինչի՞ սև լճի չեք սկսում, մենք անում ենք սա, որովհետեւ հիմնավորենք և Սև լճի հայկական Հայաստանի սուվերեն տարածքների օկուպացիան, և Սոտքի, և Ներքին Հանդի, և Ջերմուկի, և Բերքաբերի, և այսպես շարունակ, ձեր տրամաբանությամբ եթե գնանք, ուրեմն կա մի տրամաբանություն, սա ջունգլի է, ով ինչքան ուժ ունի, այնտեղ կանգնում է, չեք հասկանում, սա տրամաբանական հակասություն է։ Ռուբինյանը նաև նկատեց, որ տարօրինակ զուգադիպությամբ ընդդիմադիր արքեպիսկոպոսներից մեկը վերջերս ուզում էր, որ որդեգրենք նույն տրամաբանությունը։ Պատգամավոր Վահագն Ալեքսանյանն էլ խորհրդանական ամբիոնից հայտարել է, թե իր տպավորությամբ Հայաստանի ընդդիմադիր քաղաքական դաշտում իր ազնվությամբ և ճշտախոսությամբ աչքի ընկնում ՀՀԿ փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, պարբերաբար բացահայտում է այն ամենը, ինչը հավաքական ընդդիմությունը խնամքով փորձում է թաքցնել։ Նախ պարոն Շարմազանովը խոսեց միջանցքի մասին, բացահայտելով փաստացի ընդդիմության ծրագրերը միջանցքը տալու մասին, և վերջերս էլ երեք կամ առաջին օր, եթե չեմ սխալվում, Էդվարդ Շարմազանովը մի ոչ պակաս ֆանտաստիկ գրառում է արել, կմեջբերեմ երկու առանձին նախադասություն, որոնք կոնտեքստից կտրված չեն։ Հայրենիքը մշտական է ու հավիտենական, պետությունը ուշադրություն, փոփոխական։ Պետության սահմանները կարող են ընդարձակվել և փոքրանալ։ Հիմա ինչի մասին այս հայտարարությունը, սիրելի գործընկերներ։ Մեր ընդդիմության համար պետությունը փոփոխական է։ Այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր են, վաղը ինչ-որ Գառածկոյ դումայի պատգամավոր կլինեն Արմյանսկի օբլաստի, որպես այդպիսին։ Իրանց համար մեկ է, պետությունը փոփոխական է։ Այսօր
մեր ընդդիմադիր գործընկերները Հայաստանի Հանրապետության երագույնին են երանգյուն ասում, վաղը մի ուրիշ երագույնի երագույն կասեն, վերևի երիզը սպիտակ, ոչ մի տարբերություն, ինչ է եղել, պետությունը փոփոխական, պետությունը հոհայրենիք չի, որ մշտական լինի, հենց սրա մասին է խոսքը, այստեղ արժեբանական, հիմնական ու միակ տարբերությունը ստեղ է, սիրելի քաղաքացիներ, մեր համար Հայաստանի Հանրապետությունը անփոխարինելի է, Հայաստանի Հանրապետության անկախությունը անսակարկելի է, իսկ ես մարդկանց համար ոչ, ու դրա մասին նրանք բացահայտ են հայտարարում, ու հետևաբար մնացած բոլոր հետևությունները ձերն են, Հայաստանի Հանրապետություն, թե Արմյանսկի օբլաստ։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը պնդում է, թե շփման գիծն ու պետական սահմանը նույնական են։ Այստեղ խոսույթի մեջ շատ կարևոր ընդգծված արտահայտություններ էր գնում։ Պարոն Ռուբինյանը ասում է ձեր դաշնակիցները, նարկելով Ռուսաստանին եւ երեւի Իրան Իսլամական Հանրապետությանը։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան։ Ձեր դաշնակիցները թուրք-ադրբեջանականներն են, այո, մեր դաշնակիցներն էլ ռուսներն են։ Պրծանք, սա է ձեր ուզածը։ Եվ երրորդը, կարմիր գծով գնում էր նորից սեփական իշխանությունը պահելու, աթոռը պահելու ձգտումը, որը Վահագն Ալեքսանյանի ձևակերպմամբ, իսկ իրենց խոսքերը որպես կանոն իրականություն են դառնում, ինչ խոստանում են ուղիղ հակառակ ձևով, վերջում Հայաստանը վերացնելու է գուբերնիային։ Այդ դա է ձեր քաղաքականությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Ռոբերտ Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանի թիկնապահն այսօր ազգային ժողովի շենքի տարածքում հարվածել է լրագրող Դավիթ Լևոնյանին, ըստ CVKM կայքի, թիկնապահը մոտեցել է մեղադրել սրբապղծության մեջ, ինչից հետո հարվածել է լրագրող Դավիթ Լևոնյանին։ Լրագրողը օրերս իր անձնական YouTube անալիքի եթերով Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանին մեղադրել էր ռուսական շահերը սպասարկելու մեջ։ Ըստ կայքի, ծեծի ենթարկողը Արթուր Սուքոյանն է, ով մշտապես ուղեկցում է Լևոն Քոչարյանին, բայց հանդես է գալիս որպես վերջինիս օգնական։ Հայաստան խմբակցությունից չեն մեկնաբանել, իրենց խմբակցության պատգամավորի և նրա թիկնապահի վարքը նշել են, թե տեղեկատվությունը փորձում են ճշտել։ Ընդդիմադիր Երևան Today կայքի գլխավոր խմբագիրն էլ արդարացրել է Քոչարյանի որդու թիկնապահի արարքը։ Եթե իմ խմբագրությունում աշխատող լրագրողը իրեն թույլ տաշ, անգամ իր անձնական YouTube անալիքի եթերով հայ առաքելական եկեղեցու սրբազանին մեղադրել, վիրավորել, փորձել վարկաբեկել, վստահեցնում եմ, չէի թողնի, որ բանը հասներ այլոց կողմից նրան դաստալուն, նրա քիթումռութին կտայի ինքս, լուրջ եմ ասում, գրել է Սևակ Հակոբյանը։ Մեկնաբանելով այս հարցակումը, ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը նշել է, թե Լևոն Քոչարյանը պիտի իրեն հաշիվ տա։ Այո, քաղաքական դիմացական, ոչ, շատ, ոչ։ Դա նաև բռնցքներին կործադրում է։ Չէ, ես ասացի, ես որևէ մեկի ծնոտին չեմ խփելու։ Ինչ եք պատրաստվում անել։ Իրավական պրոցեսա ձեռնարկում քաղաքական գործընթացների մասին իմանանք։ Ոստիկանները Լեսպայն ազգային ժողովի շենքում են լրագրողի հետ են զրուցում, կարծում լրագրողը հետո նաև զրույց է կզրուցի որպես գործընկեր կպատմի։ Ազգային ժողովի աշխատակազմը որքանով որ տեղի ակեն, ես չգիտեմ, այդ ընթացակը չգիտեմ ով առաջինը դիմել է։ Տեսանյութեր կան։ Կարծում եմ պետք է լինի ազգային ժողովի շենքը պես ազգայնագրվում անոնց։ Ազգային անվտանգության ծառայությունը ուսումնասիրում է ՍԻՎԿ լրագրողի այն հայտարարությունը, որ Բագրատ Սրբազանը կակերտվեցական։ Հարասարակ ազգային անվտանգության ծառայությունը բոլոր գործակալներին ուսումնասիրում է դուք արխային։ Կոնկրետ Բագրատ Սրբազանը